Բարև ձեզ, եթերում Իրավունք TV-ի լուրերն են, այսօրվա եթերում դիտեք։ Ինչը կարող է պատճառ դառնալ ժողովրդական նոր դժգոհության և ներքաղաքական իրադրության սրման։ Արթուր Մեսչյանի խոստումներն իրատեսական չէին։ Կիմ Բալայանը չի դավաճանում որդեգրած իր լռության ուխտին։ Որոնք են Թավշյա հեղափոխությունների ակունքներն ու հետևանքները։ Որքանով ՍՈՒ-25 կործանիչների արդիականացման և նորոգման վերաբերյալ հայ-ռուսական համաձայնագիրը կբարձրացնի Հայաստանի պաշտպանունակությունը։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Եկավ տևական ժամանակ անոնսավորվող և քաղաքական ուժերի կողմից խոստացված թեժաշունը։ Ըստ Երևանի պետական համալսարանի քաղաքական ինստիտուտների և գործընթացների ամբիոնի վարիչ Գարիկ Քերյանի, սա քաղաքական տեխնոլոգիա է և որպես կանոն քաղաքական թեժացման մասին միշտ խոսում են ընդդիմադիրները, և երբեք չի եղել այնպես, որ այդ մասին խոսի իշխանությունը, սակայն թեժ աշուն կամ թեժ այլ եղանակի մասին խոսելիս չի կարելի պնդել, որ դրանք փաստազուրկ են, ինչի մասին էլ ծավալվել է իրավունքի զրույցը նրա հետ։ Նա դիտարկմամբ ըստ էության թեժաշուն ասելով ընդդիմությունը մինչև ակցիաներ գործողություններ իրականացնելը փորձում է հասարակության մեջ տպավորություն ստեղծել, որ իրենք սպասում էին և ահա հարմար պահը եկել է, նոր եղանակ է ու իրենք կդիմեն վճռական քայլերի։ Իհարկե դրա համար կա որոշակի հիմք, օրինակ կորոնավիրուսի դեմ պայքարի որոշ անհաջողությունները, մասնավորապես այն, որ Հայաստանը տարածաշրջանում առաջատարն է մահերի ու վարակվածների քանակով։ Լինելով պատերազմական վիճակում, մեր երկիրը նույնիսկ ենթարկվում է տնտեսական որոշակի շրջափակման խստացման և բնական է, որ ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում առաջանում է լուրջ տնտեսական դժվարություններ։ Իմ կարծիքով ընդդիմությունը հաշվարկ է անում կորոնավիրուսի դեմ մղած պայքարի ոչ փայլուն արդյունքների և տնտեսական գործունեության շուրջ դժվարությունների վրա։ Սակայն ամենագլխավոր կռվանը ներդրումների բացակայությունն է, ինչը կարող է առաջացնել ժողովրդական նոր դժգոհություն և սրել ներքաղաքական իրադրությունը։ Իսկ եթե կառավարությունը հաջողվի առաջիկա ամիսներին որոշակի միջոցառումներով մեղմել տնտեսական դժվարությունները և ապահովել սոցիալական վիճակը, ինձ թվում է, ոչինչ էլ չի լինի։ Միայն մի բան կարող է իրավիճակը թեժացնել, եթե Արցախյան ճակատում լինեն ռազմական գործողություններ, որոնց հանդեպ հասարակությունը գերզգայուն է։ Սահմանում յուրաքանչյուր սրացման, զոհի, պատերազմի վտանգի մասին լուրը կարող է դառնալ քաղաքական անկայունության պատճառ։ Փարիզ Էստ համալսարանի քաղաքաշինության դոկտոր Մարիամ Խաչատրյանն անդրադառնալով Երևանի արդեն նախկին գլխավոր ճարտարապետ Արթուր Մեսչյանի պաշտոնանկությանն ու չիրականացած խոստումներին, նշեց, որ դրանք ընդամենը իմ քայլականների նախընտրական քարոզարշավի խոստումների շարունակությունն էին և իրատեսական չէին, բայց այլ կերպ չէր էլ կարող ասել, որովհետև նրանք նշանակել էր Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը։ Ըստ մասնագետի, այլ հարց է, թե մարդկանց ինչ տոկոսը հավատաց այդ խոստումներին։ Ինքս վերապահումով մոտեցա այդ խոստումներին, սկսած մետրոյի կանգառներ կառուցելուց մինչև ճոպանուղու կառուցում։ Նա ասել էր, որ անելու են մասնավորի միջոցներով, ինչը կարծես հասկանալի էր, որովհետև պետությունն այդ կան գումար չուներ, 120 միլիոն դոլար արժե գիծը մինչև կանգառ հասցնելը, նշում է Մարիամ Խաչատրյանը։ Սահմանադրական դատարանի և վճռաբեկ դատարանի միավորման և Գերագույն դատարան ստեղծելու իշխանական մտահղացումների շուրջ իրավունքը փորձեց գնահատական ստանալ Սահմանադրական դատարանի նախկին դատավոր Կիմ Բալայանից։ Մասնավորապես մեզ հետաքրում էր, թե ըստ նախկին Սահմանադրական դատարանի անդամի, որքանով է նպատակահարմար այդ երկու կառույցների միավորումը և այդ դեպքում ինչպես կարող է գործել նոր կառույցը, բայց պարոն Բալայանը փաստորեն չի դավաճանում վերջին շրջանում որդեգրած իր լռության ուխտին։ Ես ասել եմ, չէ՞, որ չեմ խոսելու, ասաց պարոն Բալայանը։ Մանրամասները կարդացեք իրավունք թերթի այսօրվա տպագիր համարում։ Այսօր տեղի ունեցավ Մոսկվա, Մինսկ, Երևան, Բիշկեք, Թբիլիսի տեսակամուրջը, Թավշյա հեղափոխություններ, ակունքներն ու հետևանքները վերտառությամբ, որի ժամանակ բանախոսները պատասխանել են իրավունքի հարցերին։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Վարդան, добрый день ещё раз. Пожалуйста, если у вас вопросы к нашим гостям. Да, вопрос есть. Вот я цитирую дословно вопрос от газеты «Иравунг» армянской. Следующий вопрос. Сейчас все говорят, что за так называемыми бархатными революциями стоят западные, если не большие страны, то крупные организации. В таком случае, как постсоветские страны могут этому противостоять или все должны пройти через это бедствие? Кто будет отвечать? Ну, давайте я начну, пожалуйста.
Но есть и некоторая доля правды в том мнении, которое вы сейчас озвучили. За одним исключением, за цветными революциями, а это не только бархатные революции, за цветными революциями вообще, стоят, да, стоят крупные корпорации в том числе и разного рода фонды, но не только они. Цветные революции организовывают иностранные разведки, и за ними стоят только спецслужбы. Вообще говоря, любая цветная революция – это операция, разведывательная операция спецслужбы. И, как правило, мы не знаем цветных революций французских, немецких, итальянских, ну, потому что их нет. Потому что та технология, которая позволяет обеспечить результат в цветных революциях, она одна, единственная – это изобретение американское, и только американские специальные службы умеют их применять. Поэтому если где-то начинаются процессы, начинающиеся сильно смахивать на цветную революцию, за ними стоят только американцы. Даже у британцев это сделать не получается. Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը և Ռուսաստանի Միացյալ Ավիացիոն Կորպորացիան ստորագրել են համաձայնագիր Սու-25 կործանիչների արդիականացման և նորոգման վերաբերյալ։ Քննարկվում է նաև Երևանի կողմից Սու-30 ՍՄ կործանիչների լրացուցիչ խմբականակների գնման հարցը։ Որքանով դա կբարձրացնի Հայաստանի պաշտպանունակությունը և ինչպես դա կանդրադառնա տարածաշրջանում ուժերի հավասարակշռության վրա, այս հարցերին այսօր Մոսկվա-Երևան առցանց տեսակամուրջի ժամանակ անդրադարձել են գեներալ-մայոր Ռուսաստանի Դաշնության վաստակավոր ռազմաօդաչու տեխնիկական գիտությունների թեկնածու Վլադիմիր Պոպովը և հայրենիքի զինանոց ամսագրի ռազմական փորձագետ Ալեքսեյ Լեոնկովը։ Նրանք ի թիվս բազմաթիվ այլ հարցերի անդրադարձել են նաև իրավունքի հղաց հարցին։ Մանրամասները դիտեք տեսանյութում։ Вы знаете, несколько вопросов, связанных с Су-25. Вот первый, зачитаю от газеты «Яровунг», интересуется. Су-25 впервые поднялись в воздух в 1975 году. Не слишком ли они устарели, чтобы их еще и модернизировать? Ну давайте сразу отвечу на этот вопрос. Нужно вспомнить операцию российских ВКС в Сирии. Основная боевая работа по уничтожению наземных сил вот этих вот бандформирований легла на плечи самолетам Су-24 и Су-25. Это так называемые старички. Да? Но эти самолеты, когда их создавали, были сделаны с тем условием, что можно было проводить модернизацию. И в Сирии участвовала последняя модернизация Су-25, это Су-25 СМ-3, которая была доработана до условий современного боя. То есть, что там было поставлено? Там, значит, было поставлено два прицельно-навигационных комплекса СВП-24-25 и СОЛТ. Это комплекс оптико-лазерно-тепловизорный, которые позволяли штурмовику очень эффективно и высокоточно укладывать все средства вооружения, которые он берет на борт. Как управляемые, так и неуправляемые. Помимо этого, для того, чтобы защитить штурмовик во время атаки его по наземным целям, применяется комплекс РЭП бортовой, называется он «Витебск». Значит, этот комплекс разработан с тем условием, что он может отвести от самолета все существующие известные ракеты переносных зенитных ракетных комплексов и зенитно-управляемые ракетные известных зенитно-ракетных комплексов наших, скажем так, зарубежных оппонентов. То есть вот комплекс позволяет штурмовику, несмотря на то, что все говорят, якобы он устарел, до сих пор быть в строю и эффективно выполнять свою боевую задачу. Если мы посмотрим, сколько же в процентном отношении боевых вылетов пришлось на самолет Су-25, я вам скажу, он сделал более половины объема боевых вылетов, которые сделала российская авиация во время боевых операций в Сирии. Надо отметить, наверное, еще особенно на начальном этапе вот боевых действий, поскольку это было эффективно. Он малоразмерный сам по себе, да?
более вертки, как мы говорим. И у Земли работает наиболее эффективно, чем по сравнению, допустим, с Су-24. Мне Су-24 известен не просто по словам или там по документам. Мне приходилось и летать самому, и переучивать людей, и командовать и полком в свое время переучивали на этот самолет. И скажу, что действительно последняя версия эмовская была там использована наиболее, наверное, эффективно, поскольку система МИСовская – это малогабаритная система инерциальная, которая позволяет управлять этим самолетом, навигацию вести, прицеливаться, да, независимо от работы радиотехнических средств и оборудования наземного, которое есть на аэродромах, там, на полигонах и так далее. А здесь он самостоятельно выполняет эти полеты, это раз. И, во-вторых, с высокой степенью коррекции. Коррекцию брали не только по визуальным целям, там, по объектам, как у него было, по программам даже, но и еще использовали достаточно широко, как и на Су-25, это систему ГЛОНАСС. Да, сейчас систему. На Су-25 СМ-3 стоит именно ГЛОНАСС. Система. И вот она дает возможность так скорректировать работу системы наведения, прицеливания, и активизировать ее, что американцы, например, подумали вначале, что мы в первый период ведения боевых действий в Сирии работали только высокоточным оружием. Но это то благодаря это вот этому комплексу СВП-24-25. Да. Вот мы о чем мы говорим, я подчеркиваю. Это связано с системой ГЛОНАСС, которую обычные авиационные бомбы превращают в высокоточное оружие. Да, той же марки М-62. Это значит 62-го года выпуска практически эти были бомбы, ракеты, да, которые ложились в цель в пределах 30-25 метров, не более того. А это прерогатива была управляемых средств поражения. А они очень дорогие. Это ракеты воздух-поверхность, например, да, с самолета опускаются. Они потому что... Или корректированные авиационные бомбы. Угу. Это лазерного управления, это радиотехнического, это оптикоэлектронного управления. То есть сидит на прицеле, так работают люди, экипаж, штурман, летчик, да, и такой же примерно маленький прицел, миниатюрный, находится на самом боеприпасе. Он уточняет потом район цели, почему такие были эффекты. Это дорогого стоит. Но мы пошли по другому пути. Мы саму систему заставили самолетной навигации работать с такой точностью, которая необходима для того, чтобы бросать самые дешевые, свободно падающие авиационные бомбы или стрелять неуправляемыми реактивными снарядами. И а эффект, поражает цели, эффект да? получать тот же. Вы понимаете? Мы убили два зайца. Так вот, и в этой системе модернизации предстоящих самолетов Су-25 в Армении, я думаю, что будут заложены именно эти решения. И они не столько дорого стоят по отношению к тому, чтобы закупать совершенно новую боевую технику. А вот элемент модернизации в этом случае играет большую роль. Это цена и качество, вы понимаете, одновременно. Достаточно низкие цены и достаточно высокое качество боевой эффективности, получаемых потом систем уже. Это не просто самолет, это система. Музыка.